Երեք դա հերթական Ենոքյան Ներոնի վախն էր։ Սկսել ասենք հավաքել։ Եթե նկատել եք սոցցանցերում ատելության գրադուսը ահա որ բարձացել է, դա ճիշտ է։ Եթե նկատել եք, չեք նկատի, մի հատ ուրեմն ուշադիր ոտով անցնում եք կառավարության այդ շենքի մոտ։ Ինքը բրանիբոյնի ժալուզներ ա դրել։ Ինչի՞ գոսը։ Խաբար չեք։ Պատուհանները բոլոր կառավարության բրանիբոյնի ժալուզներ ա քաշած, թե որ բանով կնոպկով այդ ժալուզները փակվի, բայց բրանիբոյնի։ Դե դռների վրա շուտ էր դրել։ Հիշում եք, չէ՞, որ բանը մենք գնում ենք միտինգ անելու, այդ ժալուզները իջացնում են դռան մոտ ու յանը սս կրակեղ չկտնի, էլի ընդեղ ներս ու ոչ մեկին։ Այդ մարդու մոտ պարանոյան ուժեղացել է։ Հիմա ինքը զենք է հավաքում բոլորից։ Էլի տենց ինչ-որ բաներ կլնի։ Ով որ նայել է այդ կինոն, Պոլ Վերհովենի «Զվյոզդնի դեսանտը», կհասկանա ինչ եմ ասում։ Անոբայիցը, ինքը երկրորդ անգամ որ հաղթեց, Արտուր Համբարձումյանը շատ ճիշտ ասեց, որ դա Պիրուսյան հաղթանակ էր, Պիրովա Պաբեդա։ Ինքը պարտվել է իր հաղթելով։ Ինքը հիմա ու իր այդ բաները, ուսապարկերը, հանցակիցները, այդ դեպուտատները, բան այդ իր այդ ուշում չլուտ է դրանք, էլի։ Իրանք հիմա ապրում են վախի մեջ, որովհետև ոչ մի պրոբլեմ չլուծեց այդ ընտրությունը, ընդհակառակը ինքը զմրսեց, հա, սիտուացիան, այն ոնց են Ատոմակայանը, որ տրակումը վրայից բետոն են, չէ՞, լցնում, բայց տակը պրոցեսը գնում է, իրանք փագեցին սաղցակերը, ու իրանք շատ լավ հասկանում են, որ ուշ թե շուտ այդ ներսի այդ ստեղծված ճնշումը տալու է տրակացնի։ Դրա համար բաներին, դեպուտատներին մինչև երեք հոգի թիկնապահ է լինելու, էսա կտեսնեք այդ մանախի իդեան, ես իրա հետ համաձայն եմ, կտեսնեք ոնց են ազգային ժողովի համար բրանիբոյնի մեքենաներ առնելու, ազգային, ազգի ընտրյալները սկսել են ահավոր վախենալ, որ ազգը քամագները ճղելու է, ու ասենց իրանք ապրելու են մինչև տեսնենք երբ։ Ինչ է դիտոնը նկատում, որտեվ նաև լկտիցին նիկտահաց ինչ-որ հայտարարություններ, ավտարի։ Ոչ, եթե նկատել եք, իրանք չկան ես վերջերս։ Հովիկ Աղազարյան էլի։ Հովիկ Աղազարյանը մարդ չի, ինքն էլ հոմոսապիես չի, մի աստված է հումորի։ Հովիկ Աղազարյանը պարապում է, որ դեպուտատությունից, որ իրան հանեն շպրտեն դուրս, ինքը սկսի ստենդափներ տալ։ Ինքը բանա բեխերով ձույ է, էլի։ Ինքը հումորներ է անում։ Իսկ դուք գտնում եք, որ իրան վախեցած են։ Տեսնեք, որ վախեցած են։ Ես համոզված եմ, որ իրանք վախեցած են, համոզված եմ։ Ասում եմ, մի հատ ոտով անցնում եք կառավարության տան կողքով, տեսնում եք այդ բրանիբոյնի ժալուզները, ոչ թե համոզված եմ, ես էլ տեսնում եմ։ Հիմա երեք ինչ արեց վախի մթնոլորտ էր տարածում, դերասանությունները ոմանք ասեցին, որ չգիտեմ ով ինչ էր ասել, ինչ էր արել, բանը ոստիկանությանը ինչ որ մի բան տա, այստեղ վախեցնում, ասի տեսեք, մտել են, զբաղեցնին դերից, էլ մի կտոր Հայաստանից տա։ Չէ, այդ ուրիշ պատմություն է։ Այդ ուրիշ պատմություն։ Հա, հիմա դες հետաքրքիր, նայեք, այն ինչ որ ինքը տես պիրիածի չսկի խմելու է կամ իր մոտ հիստերիկ նոպաներ առնելու, ինքը կանչել է ոստիկանության աշխատող, դաշ չգիտեմ դրանց ինչ ասեմ, ոչմ ոստիկանության աշխատողներին, գորալու է, ղժալու է, բան անելու, որ ինձ ուզում են սպանեն, դուք ոչ մի բան չեք անում, գնացեք զենքերը հավաքեք, հետո կարող է բանը կագնացնեն մեքենաները կամ մտնեն տները կուխնյայի դանակները հավաքեն, բան դերը հիվանդ մարդ է, ինչ ասես կարելի է, բայց շատ շատ կարևոր է, որ ինքը վախենում է, այդ բանը, այդ լավ է, չէ, այդ լավ չի, բայց ինքը ուշը վախենում է, սկսել է, հա, հա, այդ վախի դրսևորում է, ուշ ոչ մի բան։ Հիմա ինչ որ վերաբերվում է հողերը տանում, բանի վալի, մինչև երեկ Ռոբերտ Քոչարյանի ինտերվյուն լսելը, դեռ ուրբաթ օրվանից, եթե չեմ սխալվում, դեռ ուրբաթ օրվանից մենք մի խումբ մարդկանցով գրեցինք, որ
էլի վարուտի ու բան պատերազմի ծխի հոտ է գալիս։ Դրանից մի օր հետո սկսեցին երասխում կրակել։ Մի կարամ ասում եմ, թե չէ դեր կարված, այդ իրանք բայրամի ժամանակ, իրանք միշտ կրակում են, որտեղ այդ ժամանակ գյավուր սպանելը համարվում է իբրև բան մատաղ էլի։ Ես էլ իրանք համար նորմալ է։ Բացի դրանից Ռոբերտ Քոչարյանը երեք հաստատեց, այն ինչ որ մենք էլի գրում ենք քանի օրա, որ նույն պլանով լինելու է հողերի հանձնում։ Պատերազմ, զոհեր, հողերի հանձնում իբրև փրկություն։ Հիմնվում եմ Հոխիկյանի Լապշինի սկանդալի հրապարակումների վրա, երբ որ 19 թվականից դեռ պարզվում է, որ պլանավորած էր, որ պետք է Արցախյան պատերազմ, պետք է լինեն մի քանի հազար զոհեր, որից հետո այդ հողեր հանձնելը կլինի փրկություն ազգիս, զազգիս, այլ ոչ թե դավաճանություն։ Այդ Վլադիմիր Կարապետյանը ասել է Լավշինին։ Հիմա պարզ է, չէ՞, ինչի մենք մի քանի հազար զոհ ունենք, այստեղ մի հատ բայց կա, աչքիս պերեբարշիտ են արել, մի քիչ շատ զոհ են տվել, ու այդ 5000 չէ, ավելի շատ է, ու ավելի հող տվեցին, քան ստե պլանավորում էին, որովհետև երբ որ Ալիևի հետ պայմանավորվում ես, ու պայմանավորվում է իրապես տամպոնը, Ենոքավանի տամպոնը, պարզա, որ ինքը կցվելու է, որտև Ալիևը իր պայմանավորվածությունը չի պահելու, դու գնացել ես ում հետ ես, դու Ալիևի պես գիշատիչի հետ բան ես պայմանավորվում, ու սպասում ես, ոնց որ պայմանավորվել են, մի երկու հոգու կսպանեն, այդ էսկանը կտակ կպրծնեք, պարզա, որ ինքը ամբողջն էր ուզում վերցնել, ու մինչև հիմա դրա համար էս իշխանությունը իրան պահում է Ալիևի տամպոնի պես, էտա բանը, ու քանի որ իրանց մոտ մի անգամ ստացվել է, քանի որ ինքը արդեն համարյա 10,000 զոհ տվել է, էլ ինքը բան չունի կորցնելու, բան չունի վախենալու, հիմա է կտան զոհ է, չգիտեմ ինչքան, մի քանի տասնյակ, մի քանի 100, ու կտան, դե այն ինչ-որ պարզ է, չէ, նոյեմբերինի բանավոր պայմանավորվածություններից, Տիգրանաշենը, Թավուշի անկլավները, կարող է էլ ինչ-որ բան տան, գիտեք, չէ, ճանապարհը այդ Տիգրանակերտի մոտ, Տիգրանաշը չէ, Տիգրանակերտ կներեք, Նախիջևանի կողմից ադրբեջանցները վերջացրել են, դուրս այդ ճանապարհի պալատնում եկե արդեն հասելա մեր սահմանին, հիմա հարց են ուզում տամ, եթե չլներ պայմանավորվածություն, ինչի է Ալիևը այսքան ծախսանում ճանապարհը Նախիջևանից բերում բերե հաստրելա մեր սահմանի վրա, պարզ է, չէ՞, տալու են, էսի տալու են, բայց քանի որ հիմա էլի սենց ինչ-որ խախուտ վիճակա բանման, ու քանի որ ինքը տամպոնա, վախկոտ տամպոնա, էլի պտի պատերազմ սարքեն, պտի բանը երեխա զողվի, որ ինքը կակնե ասլի բանը, եկեք տանք ես հողերը, կակնասնենք մարդասպանությունը, ես 30,000 հոգի մարդ պրգեցի։